շատ կարևոր ճանապարհ է։ Այս գնում է միանամուր։ M5 միջպետականը միացնում է Էջմիածին Մասիս ճանապարհը, այսինքն հանրապետական նշանակության։ Քանի կիլոմետր է։ 4.4 կիլոմետր է, Վատ վիճակում է եղել, Անանցանելի։ Անանցանելի։ Արժեքը 450 միլիոն։ Ու մոտավորապես մի 20 տարի անանցանելի վիճակում։ Աղբավայր էր, ճանապարհը։ Ես ինչ խորը։ Ջրի Ոռոգման կա, երկու կողմերը։ Ռանչպարի պոմպականից մղում է դեպի ստորին գրադուն։ Հիմա 500 կիլոմետր է փոխարեն։ Իսկ բան կանգնացրած է, էլ ասֆալտ չի արել։ Վերին շերտը ընդհանրապես չեն կանում, ներքին շերտը ստեղն է։ 505 կիլոմետր կառուցում ենք արդեն, չհաշված ճանապարհներ, որոնք կառուցել ենք նախագծով գրունտայիններ, եւ նախորդ տարվանից, նախորդ տարիներից քանդված վերին շերտը փոխած ճանապարհներ, դրանք մեջը չկա։ Ընդհանուր 570 կիլոմետր կառուցել։ 480 միլիոն է սրա արժեքը, երկշերտ Մի լոտ ա եղել, հա։ Մի լոտ։ Այս տարի ենք սկսել, այս տարի էլ Այս բաները հիմի մի րոպե, այս սրանք լրիվ նոր էս բանով են տանում, հա։ Լրիվ Ինչքան են դիմանում սրանք։ 5 տարի։ Հիմնականում Մեղրու, Լեռնանցք, Լծենի ճանապարհ, այդ հատվածներն է, Սիսիան։ Շատ ճանապարհաշինության ընթացքում ամբողջությամբ մեր հսկողության տակ ա եղել, լաբորատոր եւ գործիքային հետազոտություն։ Շատ